Բարի երեկո, հարգելի հեռուստադիտող, եթերում պրեսինգն է։ Այսօրվա իմ հյուրը, իմ զրուցակիցը, քաղաքական վերլուծաբան Արմեն Բաղդասարյանն է։ Շնորհակալ եմ պարոն Բաղդասարյան հրավերս ընդունելու համար։ Պարոն Բաղդասարյան, փաստորեն Բաքուն դժգոհում է, որ Երևանը չի պատասխանում խաղաղության պայմանագրի վերաբերյալ իր առաջարկների։ Ալիևի օգնական Հիկմետ Հաջիևը նշում է, որ սեպտեմբերի 11-ին փոխանցել է խաղաղության պայմանագրի խմբագրված 5-րդ տարբերակը, այդ մասին հաստատել են նաև Հայաստանի իշխանությունները, և Հաջիևը ասում է, խաղաղության պայմանագրի տեքստը միջուկային ֆիզիկա չէ, Ադրբեջանի առաջարկած միջազգային իրավունքի հիմնական սկզբունքների համաձայն, խաղաղության համաձայնագրի տեքստը կարող է ավելի արագ ավարտին հասցվել ինտենսիվ երկկողմ բանակցությունների միջոցով։ Սրան ի հավելումն հիշեցնեմ, որ Ալիևը նոյեմբերի 13-ին հայտարարություններ էր արել, նշելով, որ Հայաստանը չի կատարել իր պարտավորությունները Զանգեզուրի միջանցքի հետ կապված, որ Հայաստանը մերժում է ադրբեջանցիների վերադարձի իրավունքը, նշվում է 300 000 ինչ-որ ադրբեջանցի այսպես կոչված փախստականների մասին, և Փաշինյանը ինչպես է ազգային ժողովում մեկնաբանել, թե ինչու չեն ստորագրում խաղաղության պայմանագիրը, ասում է, մեծ հաշվով պատճառն անվստահությունն է կողմերի միջև, որովհետև ամեն անգամ մենք Ադրբեջանի, երևի Ադրբեջանը մեր հայտարարությունների որոշ գործողությունների մեջ տեսնում ենք պայմանավորվածություններից հրաժարվելու և ագրեսիվ գործողություններ պլանավորելու մտադրություններ, ինչն է բացասաբար ազդում խաղաղության պայմանագրի տեքստային աշխատանքի վրա։ Նա ընդգծել է, որ առաջիկա ամիսներին Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր կնքելու մեր քաղաքական կամքը մնում է անսասան այն արձանագրման, որ Հայաստանը չի կարող այդ պայմանագիրը ստորագրել միայնակ, և սրա համար անհրաժեշտ է նաև Ադրբեջանի ստորագրությունը։ Ինչ է կատարվում իրականում, փաստորեն բանակցությունները կանգնած են։ Չեմ կարծում, որ կանգնած են։ Հակառակը կարծում եմ, որ բանակցությունները բավականին ինտենսիվ են ընթանում, և դրանով մոտենում է և ստորագրման հավանականությունը, և ձախողման հավանականությունը նույնպես մեծանում է, այսինքն իր գործընթացը ավելի ինտենսիվ է հիմա։ Ով է մասնակցում, ոչ Ալիևն է մասնակցում հանդիպման, Բրյուսելն էլ չեղավ, ոչ էլ Հայաստան։ Կարծում եմ, որ բանակցությունները միայն պես ուղիղ եթերում չեն լինում, բանակցությունները միայն հրապարակային չեն լինում, նաև լինում են միջնորդավորված, վստահ եմ, որ այդ խոսակցությունը շարունակում է, և շարունակում է շատ կոշտ ռետորաբանությամբ։ Ես ենթադրում եմ, որ Ադրբեջանը հստակ պահանջում է, որ իրենց փախստականների վերադարձը ներառվի բանակցային հաստատխտում։ Վստահ եմ, որ դա է հիմնական խնդիրը, և երկրորդ խնդիրը իհարկե, թե որ թվականների քարտեզներով պիտի իրականացվի սահմանազատումը և սահմանագծումը։ Այսինքն Ադրբեջանը իսկապես էլ տարածքային հավակնություններ ունի Հայաստանի նկատմամբ, նրանց ուզածը միայն միջանցքը չի, նրանք ուզում են ամբողջ Սյունիքը, ուզում են Սևանի ավազանի մի մասը, ուզում են Արարատյան դաշտի մի մասը, այլ հարց է, թե ինչ ճանապարհով են ուզում։ Եթե դուք նկատել եք, Ադրբեջանի ռետորաբանությունը փոխվել է վերջին շրջանում, ընդ որում փոխվել է կտրուկ։ Եթե առաջ ընդհանրաց սպառնալիք էր, որ եթե միջանցք չտակ ուժով կբացենք, հետո դա փոխվեց, դարձավ, որ մենք այնտեղ կմտնենք, բայց ոչ թե տանկերով, այլ մարդատար մեքենաներով։ Ենթադրվում է իրենց փախստականների վերադարձ, այսինքն իրենք կարծես թե նախապատվությունը տալիս են այդ ծրագրին։ Եվ հետո մենք պիտի ուշադրություն դարձնենք նաև, թե ինչ է ասում Ռուսաստանը։ Մարիա Զախարովայի հայտարարությունը, երբ նա ասում էր, որ նախ Ռուսաստանը չի պատրաստում դուրս գալ Հարավային Կովկասից, և նկատի ունենալով Հայաստանին, ասում է, մեր դաշնակիցները դա շատ լավ գիտեն, և նաև սպառնալիքը, որ եթե Հայաստանը շարունակի լսել արևմուտքի վատ խորհուրդներին, Հայաստանը կարող է ընդհանրապես դուրս մնալ տարածաշրջանային այդ տրանսպորտային բոլոր ծրագրերից, այսինքն շարունակվի Հայաստանի շրջափակում, սա ուղղակի սպառնալիքն է։ Եվ դա նույնն է, ճիշտ նույն բառապաշարն է, ճիշտ նույն մտքերն է, որոնք արտահայտում էր Էրդողանը, և ժամանակ առ ժամանակ անուղղակիորեն արտահայտում է Ալիևը, երբ որ ասում են, որ եթե Հայաստանը չի համաձայնվում, ոչինչ, մենք այդ ճանապարհը կբացենք Իրանի տարածքով, և Հայաստանը ճակատագրական սխալ կլինի առած։ Կարծում եմ հիմա այս վիճակն է, և եթե դրան համադրենք նաև, որ արևմուտքն էլ իր հերթին Հայաստանից պահանջում է համարձակ քայլեր, այդ մեջ վերում եմ, այսինքն Հայաստանը այլևս մանևրելու տեղ և ժամանակ չունի։ Հայաստանը պիտի ընտրություն կատարի, ընդ որում երկու դեպքում էլ վտանգները շատ ավելին են, քան ակնկալվելիք, այսպես ասենք, դրական բաները, որոնք ընդհանրապես առայժմ չեն երևում։
Բարմաղ դասարյան, Էդմոն Մարոկյանը մի առիթով վերջերս ասում է, որ խաղաղության պայմանագրում արցախցիների վերադարձի խնդիր արցախահայերի չի քննարկում։ Դրանից առաջ նաև եւ ինքը եւ Փաշինյանը տարբեր առիթներով են ասել են, որ խաղաղության համաձայնագրում արցախի թեմա չի քննարկվելու։ Այսինքն արցախի շուրջ որևէ բան չկա։ Ադրբեջանի մերձիշխանական էքսպերտները, այդ թվում նախկին արտգործնախարարները ասում են, հակամարտությունը այլևս տեղափոխվել է Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ։ Մնում է Հայաստանը ապահովի SSS պայմանները, որոնց հետ կապված պայմանավորվածություններ են եղել։ Նույնը կրկնում է Էրդողանը տարբեր առիթներով, հիմա էլ անընդհատ հայտարարություններ է անում, նույնիսկ եթե մերձավոր արևելքին ուղղված ինչ-որ մեսիջ է փոխանցում, ապա նա անպայման հիշեցնում է, որ տեսեք, Հայաստանը իրեն դասը սովորեց, իրեն լավ է պահում, հիմա կարողանում ենք աշխատել, կամ նախապայման է դնում Հայաստան-Թուրքիա հարաբերությունների դեպքում, մինչև Ադրբեջանի պահանջները չկատարվեն, չի լինի։ Հիշեցնում է, որ պայմանավորվածությունը պետք է պահես։ Հիմա էլ արևմուտքից մենք լսում ենք, որ խաղաղության պայմանագրի մասին խոսելիս խոսում են տրանսպորտային կոմունիկացիաների կամ տարածաշրջանային հարցերում իրենց դիրքորոշումներին հավատարիմ մնալու մասին։ Այս խաղաղության պայմանագիրը այնպիսի տպավորություն է, որ Հայաստանին ընդհանրապես ոչ մի բան չի տալու։ Գերտերությունները այս խաղաղության պայմանագիր կոչվածի միջոցով իրենց հարցերն են լուծում տարածաշրջանում։ Բնականաբար այդպես է։ Այդ խաղաղությունը, քանի որ հաշվարկում են շատ հստակ, որ խաղաղությունը ամենաշատը մեզ է պետք, բոլորը իրենց գինն են առաջարկում, թե ինչ պիտի վճարի Հայաստանը այդ խաղաղության դիմաց, և շատ բարձր գին են առաջարկում։ Ադրբեջանն ու Թուրքիան հասկանալի է ինչ են առաջարկում, որ վերացնեն այդ անիծյալ սեպը, ինչպես իրենք են ասում, այսինքն Թուրքիայի և Ադրբեջանի միջև ոչ թե միջանցք լինի, այլ ուղղակի շատ լուրջ ցամաքային հաղորդակցություն լայն ճակատով, այսպես ասենք։ Իրենք այդ գինն են պահանջում, բացի այդ պահանջում են նաև Հայաստան, ադրբեջանցի փախստականների վերադարձի իրավունք, և վախենամ, թե հետո էլ որպես նրանց անվտանգության ապահովում մի հատ էլ ռուս-թուրքական համատեղ մոնիտորինգային կետ, հա, ասենք Զանգեզուրում կամ Սյունիքում կամ Սևանի ավազանում տեղադրել։ Հասկանալի է, որ այդ դեպքում Հայաստանը, որպես ինչպես մենք ենք պատկերացնում, ինքնիշխան պետություն իր այսօրվա տարածքներով չի լինելու։ Արևմուտքը խաղաղության դիմաց բոլորովին այլ բան է առաջարկում մեզ, այլ գին է առաջարկում, որ մենք վճարենք։ Այդ գինը, այսինքն մենք պիտի, ինչ պիտի անենք, պիտի դուրս գանք ռուսական ազդեցության գոտուց, պիտի դուրս գանք հապկից, պիտի դուրս բերենք ռուսական ռազմաբազաները, եւ այլն, եւ այլն, ընդ որում դարձյալ ապահովենք Թուրքիայի եւ Ադրբեջանի միջև ցամաքային կապը, որովհետեւ արևմուտքի համար դա առաջնահերթություն է, Իրանը կտրել հյուսիսից։ Դա պիտի անենք ընդ որում առանց անվտանգության որևէ երաշխիքի, որովհետեւ արևմուտքը առայժմ ընդամենը միայն խոստումներ է տալիս եւ որևէ երաշխիք իրական չի տալիս։ Այն խաղաղությունը, որ մենք ենք ուզում, կամ ինչպես Նիկոլ Փաշինյանն է ասում, սկզբից ասում էր խաղաղության դարաշրջան, հետո ասում է խաղաղության խաչմերուկ, դա այդ ձևով անհնար է, բացառված է, որ լինի, որովհետև Հայաստանից բացի որևէ մեկին դա ձեռնտու չի։ Այսինքն, եթե մենք ուզում ենք ապաշրջափակվել, եթե մենք ուզում ենք կայուն խաղաղություն, դրանից դրա դիմաց մեզանից շատ ծանր գին են ուզում, շատ ծանր, շատ հստակ, շատ որոշակի։ Դեսեք, Ռուսաստանն էլ է ասում, հիմա ինչ վերաբերում է փախստականների վերադարձին, ասենք արցախահայության վերադարձին, Ռուսաստանի արտգործնախարարության խոսնակը ասում է, որ մեզ համար դա շատ կարևոր գործոն է, որպես հայ-ադրբեջանական հաշտեցման կարևորագույն բաղադրիչն է։ Ադրբեջանը ասում է, որ դա կարող է լինել միայն այն դեպքում, եթե ադրբեջանցի փախստականներն էլ վերադառնան Հայաստան։ Այսինքն, եթե դա չլինի, նա էլ չի լինի։ Հայաստանի արտգործնախարարությունը լրատվամիջոցներից մեկի հարցին պաշտոնապես պատասխանել էր, որ ադրբեջանցիների վերադարձ Հայաստան, այդ հարցը չի քննարկվում բանակցային գործընթացի համատեքստում։ Հատուկ ընդգծել էր, որ այդ համատեքստում չի քննարկվում։ Հիմա այստեղ երեք տարբերակ կա, կամ Ադրբեջանը պնդում է, բայց մենք հրաժարվում ենք դա քննարկել, այսինքն մեզ համար դա քննարկելի չի, սա մեկ, կամ ընդհանրապես այդպիսի տեքստ չկա այնտեղ այդ համաձայնագրում, այսինքն չկա, որ քննարկենք, կամ էլ այդ հարցը քննարկվում է, բայց խաղաղության համաձայնագրի համատեքստում չէ, այլ համաձայնագրի ստորագրումից հետո,
Այսինքն ենթադրվում է, որ սկզբից Հայաստանն ու Ադրբեջանը խաղաղության պայմանագիր են ստորագրում, որից հետո ադրբեջանցիները, ինչպես ցանկացած այլ երկրի քաղաքացիներ, օրինակ կարող են վերադառնալ Հայաստան. Կամ էլ դա է նշանակում։ Բայց այդ հարցը հիշում եք, չէ՞, որ նաև Շարլ Միշելի հետ հանդիպումներից մեկի ժամանակ փախստականների վերադարձի հարցը քննարկվել է։ Բայց ժամանակ ինչու Փաշինյանը չէր ասում, չէր հակադարձում, հիմա է այսքան ժամանակ անց նոր անդրադառնում։ Ես ենթադրում եմ, թե ինչու, որովհետև այն ժամանակ Արցախում դեռ հայեր կային, եւ ենթադրվում էր, որ կամ այնտեղ պիտի հայեր չապրեն, կամ եթե այնտեղ հայեր են ապրում, ուրեմն Հայաստանում էլ պիտի ադրբեջանցիներ ապրեն։ Սա ադրբեջանի դիրք որոշումն էր։ Դրա համար էլ Հայաստանի իշխանությունները առանձնապես շատ չտխրեցին, երբ Արցախը հայաթափվեց, որովհետև իրենք համարեցին, որ այս շատ լավ եղավ, Արցախում այլևս հայեր չկան, հետևաբար Հայաստանում ադրբեջանցիներ ապրելու այդ հարցն էլ օրակարգից դուրս եկավ։ Բայց նրանց հարցը միջդեռ դա տեղի չունեցավ, մենք տեղի ունեցավ Արցախի հայաթափում, բայց Ադրբեջանը միևնույն է պնդում է, որ ադրբեջանցի փախստականները պիտի վերադառնան եւ ասում են, որ առանց դրա խաղաղություն չի լինելու։ Այսինքն ես ենց այեմ ասում, որ անընդհատ մեզանից ինչ-որ ծանր գին են պահանջում։ Մենք անընդհատ Նիկոլ Փաշինյանը անընդհատ այդ գինը տալիս է, անընդհատ տալիս է, եւ արդյունքում ոչ միայն ոչինչ չենք ստանում, այլ նորանոր պահանջներ ենք ստանում։ Ադրբեջանցիները նաև ակնարկում են շրջանակային փաստաթղթի ստորագրման մասին, որովհետև ասում են, որ դա փուլային տարբերակով է լինելու։ Սկզբում ինչ-որ բան են ստորագրելու, հետո դեմարկացիա, դելիմիտացիա են անելու, հետո չգիտեմ, այդ հարցերն են քննարկելու։ Այսինքն ստացվում է, Փաշինյանը համաձայնել է փուլային տարբերակով, որտեղ դա իրեն էլ է ձեռք տալու, եւ ճիշտ են այն տեսակետները, որ Փաշինյանի հիմա թիվ 1 խնդիրը այնպես անել, որ դրա ստորագրումից հետո Հայաստանում ազգային ուժերը քաղաքացիների իսկապես ոտքի չկանգնեն եւ կվտանգեն այդ պիսով իր իշխանությունը։ Ամեն ինչ անում է, որ իշխանությունը պահպանի, եւ այդ փուլային տարբերակը նաեւ իրեն է ձեռք տալիս։ Ստացվում է եւ Ադրբեջանին է ձեռք տալիս ինչ որ իմաստով, որտեւ ինքը ստանալու է իր ակնկալիքը։ Ադրբեջանին խաղաղություն չի պետք։ Ադրբեջանին պետք է խաղաղության գործընթացի իմիտացիա, որպեսզի այդ ընթացքում անդադ մեղքը բարձի հայկական կողմի վրա եւ ճնշումների միջոցով քայլ առ քայլ նորանոր զիջումներ։ Իսկ Փաշինյանին ինչ է պետք։ Իսկ Փաշինյանին պետք է ժամանակ ձգել եւ վայելել իշխանությունը։ Վախենամ, թե դրանից ավել նրան որևէ բան չի հետաքրքրում։ Եվ որպեսզի իր այդ շարունակական զիջումները անդադ ինչ որ բան զիջել անդադ, որպեսզի դա ժողովրդի համար անկալելի լինի, եթե նկատել եք, նրանք անընդհատ հիմա փորձում են այն գունավոր փուչիկները ցույց տալ հասարակությանը, թե մենք ինչ ենք ստանալու դրա դիմաց։ Նկատել եք ինչքան են խոսում, օրինակ, վիզաների ազատականացում Եվրամիության այդ համագործակցություն։ Հասկանալի է, չէ՞, որ տեսանելի ապագայում դա չի լինելու։ Անդամակցության մասին են խոսում, խոսում են, որ լինելու է, չգիտեմ, ոչ ՆԱՏՕ-ի անդամ, Ամերիկայի դաշնակից, օրինակ Հնդկաստանի օրինակով, կամ չգիտեմ Ավստրիայի օրինակով, կամ Չեխիայի, Շվեյցարիայի օրինակներն են բերում։ Այսինքն մեզ ցույց են տալիս այդ փուչիկները, հանուն որոնց մեր հասարակությունը ուրեմն պիտի համակերպվի Նիկոլ ոչ միայն Արցախի կորստի հետ, այլև կարող է հետագայում համակերպվել Սյունիքի կորստի հետ, քանի որ մեզ այդպիսի փայլուն ապագայ է սպասում, այդ քարոզչությունը հիմա շատ ակտիվացել է։ Եվ ես ենթադրում եմ, որ այդ ակտիվացման պատճառը նաև այն է, որ հերթական անգամ ինչ որ բան զիջելու պահը մոտենում է, որովհետև երկու կողմից էլ շատ ինտենսիվ է, եւ Ռուսաստանի իր ճնշումը մեծացնում առնվազն հայտարարությունների մակարդակով, եւ արևմուտքն է ստիպում ավելի արագ, ավելի համարձակ քայլերի դիմել, եւ Ադրբեջանի ու Թուրքիայի, նրանք արդեն խոսում են, որ կարծես թե Հայաստանը ինքն է տորպեդա հարում եւ կարող է արդեն վաղը ուշ լինել, պարզ ասած, իրենք ասում են, դուք կարող եք խաղաղության պահը բաց թողնեք, գործընթացը արագացնում են, եւ Հայաստանը այլևս այդ ժամանակային ռեսուրսը չունի։ Այդ առումով, երբ որ ասում են, որ փուլային տարբերակով կարգավորում, Նիկոլ Փաշինյանի համար դա շատ լավ է, որովհետեւ ինքը ինչի էր առաջացում, ես սկսում եմ իմ սեփական կետից բանակցությունները, իրեն թվում էր, թե ինքն էլ կարող է ժամանակ անընդհատ ձգել բանակցությունները եւ այդ ընթացքում լինել իշխանության։ Բայց հետո պարզվեց, որ այդ ժամանակը չկար, Ադրբեջանը պարզապես հարձակվեց։ Հիմա էլի շտապեցնում են, եւ ինքը հիմա ենթադրում է, որ եթե դա լինի փուլային, այսինքն ինչ որ ինքը փուլ առ փուլ ինչ որ բաներ կզիջի, փուլ առ փուլ հասարակությանը կստիպի համակերպվել դրա հետ, եւ այդ պիսով կպաշտպանի, կպահպանի իշխանությունը իր կարծիքով, որտեղ ինքը մտածում է, եթե Արցախը կորցրեցինք եւ ես կարողացա պահպանել իշխանությունը, ինչու չեմ կարող պահպանել նաեւ Սյունիքը անձնելու դեպքում, Սևանի ավազանի մի մասը հանձնելու դեպքում։ Չէ որ ինքը ասել է մի քանի անգամ, չէ որ
սկարիվոր է երջանկությունն է, չէ, երջանիկ ապրելն է, նույնիսկ բացատրել են, թե որն է այդ երջանկությունը, իսկ դա տարածքային բաղադրիչ չունի մարդու երջանկությունը, իր պատկերացմամբ, կարգ չունի որտեղ ես երջանիկ կամ ինչ մակերեսով երկրի մեջ ես երջանիկ. Արևմուտքը չի կարողանում Ալիևին տանել, հա, բրյուսելյան հարթակում բանակցությունները չի կարողանում որևէ ձևով ճնշել, թե չի ցանկանում։ Այս հարցը կարևոր է, որովհետև Փաստորեն Փաշինյանը համաձայնել է բրյուսելյան հանդիպումը, Ալիևը ավելի հակված է Մոսկվային, Մոսկվային արձագանքել է, բայց Բրյուսելին դեռ բան չկա։ Չի կարողանում արևմուտքը, թե չի ցանկանում։ Տեսեք, երբ որ հարցը վերաբերում էր հայ-ադրբեջանական հանգամարտությանը, Ադրբեջանը շատ լուրջ գործոն էր, երբ հարցը վերաբերում է արդեն տարածաշրջանային խնդիրներին, երբ որ Ռուսաստանը այստեղից դուրս է մղվում, օրինակ Իրանը հետ հյուսիսից ամբողջովին կտրվում է, այսինքն հայ-իրանական սահմանն է վերանում, դա աշխարհաքաղաքական խնդիր է, աշխարհաքաղաքական խնդիրների մեջ Ադրբեջանը չի կարող լինել ինքնուրույն խաղացող, ինքը դա մեզ համար է, չգիտեմ ինչ, այսպես արհեստական, ինչ-որ հզոր բան ստեղծված, իրականում ինքը Թուրքիայի պրոքսի պետությունն է, այդ հարցերում Ադրբեջանը ինքնուրույն որևէ քայլանել չի կարող, հետևաբար այդ խնդիրը ռուս-թուրքական հարաբերությունների խնդիր է, այսինքն արևմուտքը ոչ խնդիրը ոչ թե այն արևմուտքը կարողանում է համոզել Ադրբեջանին թե ոչ, այլ կարողանում է համոզել Թուրքիային թե ոչ, եւ այս իմաստով Թուրքիան հիմա շատ լավ իրավիճակում է, որովհետև եւ հիմնական միջնորդ է Ռուսաստան արևմուտք հարճակատման մեջ, եւ երկուսի հետ էլ ինչ որ համագործակցում է, եւ ինտերնալական վիճակում է հիմա Թուրքիա, շատ կարեւոր է եւ Ռուսաստանի համար եւ արևմուտքի համար։ Իհարկե արևմուտքը կարող էր գուցե Թուրքիային ստիպել, որ Թուրքիան Ադրբեջանին ստիպի, հա, մեկնել Բրյուսել օրինակ, բայց արդյոք արևմուտքը դա կանի, արդյոք այդ ավելի գլոբալ այդ խնդիրները, Ուկրաինա, Մերձավոր Արևելք, այդ նրանք արևմուտքը դրանք մի կողմ կդնեն եւ կկենտրոնանան հայ-ադրբեջանական ըստեյության փոքր խնդրի վրա։ Կարծում եմ չէ, դրա համար էլ արևմուտքը ոչ կցանկանա, ոչ էլ կկարողանա դա անել։ Հետևաբար ստացվում է, որ Արցախի, այնուհետև Հայաստանի խնդիրները հիմա որպես պատրվակ աշխարհակական կենտրոնները եւ արևմուտքը հավաքական եւ առանձին երկրներով, օրինակ նույն Ֆրանսիան իր համար, Բրիտանիան իր համար, Միացյալ Նահանգների իր համար եւ այլն, այդ թվում նաեւ նույն Հնդկաստանն իր հարցերն է լուծում, Թուրքիան իր հարցերն է լուծում, Ռուսաստանն իր հարցերն է լուծում, բոլորը իրենց հարցերն են լուծում։ Իհարկե։ Վճարում ենք մենք տարածքներով Հայաստանի ժողովուրդը, այդպես է ստացվում։ Այո, այդպես է ստացվում։ Դա հասկանալի է, այսինքն փորձում են Հայաստանին օգտագործել որպես գործիք, ամեն մեկը։ Մենք ինչի՞ մենք մտանք այդ աշխարհակական խաղի մեջ, մենք ինչու փղերի ոտքի տակ դարձանք խոտ։ Ցավալիորեն այդ գործընթացը շարունակվում է։ Խնդիրը ինչի՞ թե ինչու մենք մտանք։ Ինչու՞, այո, պետք չէր մտնել, իհարկե դա մեծագույն հիմարություն էր արտաքին քաղաքականության մեջ։ Պրոբլեմն այն է, որ դա շարունակվում է։ Եվ դրա համար որևէ մեկից նեղանալ պետք չի։ Այսինքն մենք պիտի հասկանանք, թե արևմուտքը մեզանից ինչ է ուզում, Ռուսաստանը մեզանից ինչ է ուզում։ Ամեն մեկը մեզ ինչ որ բան է խոստանում եւ մեզանից ինչ որ բան է պահանջում, չէ՞։ Արևմուտքը մեզ խոստանում է թղթի վրա, չգիտեմ, Եվրոինտեգրում, հա, չգիտեմ, էլի վիզաների ազատականացում եւ այլ եւ այլ խոստանում է ընդամենը, պայմանով որ Հայաստանը Ռուսաստանին այստեղից դուրս կմաղի։ Չէ, բայց շատ կարևոր է, որ Թուրքիան Ադրբեջանի հետ համակային կապ ունենա, որպեսզի դուրս գա Միջին Ասիա եւ Ռուսաստանին վտանգ սպառնա հարավից, Իրանին վտանգ սպառնա հյուսիսից, հեռանկարում Չինաստանին վտանգ սպառնա, որովհետեւ թուրքական աշխարհը կձգվի մինչեւ Չինաստան, մինչեւ Սինցյան ուղղորական ինքնավարությունը, որոնք նույնպես թուրքալույսի են։ Այսինքն արևմուտքի համար շատ ավելի կարևոր է թուրքական գործոնը ընդդեմ Ռուսաստանի եւ Իրանի, քան փոքրիկ Հայաստանը։ Հայաստանը իրենց ընդհանրապես չի հետաքրքրում, հետաքրքրում է զուտ որպես գործիք, որի միջոցով կամ որի բացակայության արդյունքում, շատ դաժան բան եմ ասում, բայց այդպես է։ Ստասման Նիկոլը Արցախը դարձրեց գործիք, հա, հանուն իր իշխանության էլի պահպանման, հա, որ այն ինչ որ Նիկոլը անում է քաղաքականության մեջ, դա ընդունված, դա արկածախնդրություն է ուղղակի։ Ինքը ժողովրդական լեզու ասած մտածում է կամ Էսկոմ կամ Ենգո, ռիսկի ենք դիմում, արդյունքում կամ Հայաստանը, այո, դա խաղամոլի հոգեբանություն է, այո, դա խաղամոլի հոգեբանություն է, մարդը այդպես կարող է ունենալ իր անձնական ունեցվածքի հետ,
Նույնիսկ իր ընտանիքի ունեցվածքը չի իրավունք ունի խաղադրույքի վրա, խաղադրույք կատարել դրանով, բայց նա ամբողջ պետության ժողովրդի ապագան է խաղադրույքի վրա դնում եւ փոխանակ ռիսկերը ներկայացնի հասարակությանը, հասարակությանը ներկայացնում է, որ հնարավոր շահումի դեպքում մենք ինչեր կունենանք, բայց որը մեկը չի ասում, թե հնարավոր պարտության դեպքում ինչը կկործնենք, առավել եւս որ մի մասը արդեն կործրել ենք, առանց որևէ բան շահելու։ Պարոն Վաղդասարյան, Հայաստանի արտգործնախարարը իրականով է Արարատ Միրզոյանն է, թե Արմեն Գրիգորյանը։ Ասենք անվտանգության խորհրդի քարտուղարը ինչ իրավունք ունի մտնել բանակցային պրոցեսների մեջ, բանակցություններ վարել, հայտարարություններ անել, օրինակ ասենք վեկտորի փոփոխության կամ ինքը ով է, ով է նրան այդ իրավունքները տվել։ Այդ իրավունքները բնականաբար տվել է Նիկոլ Փաշինյանը, որովհետև արտաքին գործերի համակարգողը Նիկոլ Փաշինյանը։ Դե արևմուտքն էլ, չէ՞, իր համաձայնությունը տվել է, տեսնում եք, հիմնականում Արմեն Գրիգորյանի հետ են խոսում ավելի շատ ու նրա բերանով են որոշ հայտարարություններ Ռուսաստանի դեմ կամ նույն Իրանի հետ կապված կամ հա այլ երկրներ։ Բնականաբար որևէ հայտարարություն չի արվում առանց Նիկոլ Փաշինյանի իմացության։ Հա, այսինքն նա համաձայնվել է, հա, արևմուտքի հետ պահանջին, որպեսզի Արմեն Գրիգորյանը դանի չեն վստահում, հետո ինչ խնդիր են լուծելու իրենով։ Հայաստանի իշխանությունները փորձում են շատ պարզունակ, այսպես գավառական ճարպկություն ցուցաբերել, հա։ Նիկոլ Փաշինյանը ասում է, որ չէ, ինչ եք ասում, ենք հապկից դուրս չենք գալու, բայց Արմեն Գրիգորյանը ասում է, խոսում է ինչ որ արտադաշինքային պետության կամ ՆԱՏՕ-ի ոչ ՆԱՏՕ-ի անդամ Ամերիկայի Միացյալ Նահանգների դաշնակցի, այսինքն իրենց թվում է, թե այդպես կարող են խաբել, մեկը կարող է այս դերը կատարել, մեկը կարող է այն դերը կատարել, չէ, իրենց ուժային բևեռները շատ լավ հասկանում են, թե ինչ է տեղի ունենում, որը մեկը Նիկոլ Փաշինյանի հավաստիացումները լուրջ չի ընդունում, որ չէ, Հայաստանը ինչ է ասում, հատկից դուրս, նրանք տեսնում են, թե ինչ է կատարվում։ Ոչ միայն տեսնում են, այլ շատ բաց տեքստով ասում են, թե ինչ հարվածներ է ստանալու Հայաստանը դրա արդյունքում։ Դա շատ վատ է Հայաստանի համար։ Ու Ռուսաստանը, մենք հասկանում ենք, չէ՞, Ռուսաստանը այնպես ինչպես վարում է Ռուսաստանը առնվազն վերջի մի քանի տարին, թշնամական գործողություն է Հայաստանի նկատմամբ։ Բացահայտ թշնամություն։ Բայց այդ մասին աղմկել, գորգորալ դրանից որևէ օգուտ կա։ Եթե դու ունես քո նկատմամբ, դա հենց այնպես է ստացվում։ Ոչ, հենց այնպես չի ստացվում։ Իհարկե, հենց այնպես։ Եթե որևէ մեկը ինձ հետ էսպես է վարվում, նախկինում Ռուսաստանի որևէ ղեկավար, իրեն թույլ չէր տա Լևոն Տեր-Պետրոսյանի մասին, Ռոբերտ Քոչարյանի մասին, Սերժ Սարգսյանի մասին։ Այո, դա Հայաստանի նման բարապաշարով, հա, խոսելը։ Ու կներեք, մեզ չի եղել, որ Զենքի մատակարման հետ կապված խնդիրներ, էլի Ռուսաստանը պատերազմել է այլ երկրների հետ տարածաշրջանում հարցեր ունեցել, բայց Զենքի մատակարման հետ կապված խնդիր չենք ունեցել, մենք այսպիսի հարաբերություն չենք ունեցել։ Ես հենց դա եմ ասում, Ռուսաստանը մեզ շատ պարզ ասում է, շատ կոպիտ թշնամական նախադասություն, մեզ ասում է, կամ դուք կլինեք ռուսական ֆորպոստ, կամ ընդհանրապես գոյություն չեք ունենա։ Արևմուտքը մեզ շատ պարզ ասում է, կամ դուք փաստացի կդառնաք թուրքական վիլայետ, կամ դուք գոյություն չեք ունենա։ Հայաստանը պիտի չհասցներ այս կետին, բնականաբար հիմարություն, որ երկու սցենար լիներ՝ վիլայեթացում կամ ֆորպոստացում։ Այո, բայց եթե արդեն հասցրել է այս վիճակին եւ պիտի ընտրություն կատարի, որևէ ընտրություն կատարելու դեպքում, կամ մի առաջին պայման Հայաստանը պիտի ունենա գոնե խելամիտ իշխանություններ, որովհետեւ անկախ նրանից, թե այդ պոտենցիալ ուղություններից որը կընտրես, չնայած կարծում եմ դեռ հնարավորություն կա խուսափել ընտրությունը, բայց անկախ նրանից, թե որը կընտրես, առաջին հերթին պետք է խելամիտ իշխանություն Հայաստանում, որ ուղղությամբ գնաս, էլի եմ ասում, եթե մեքենան Խաչմերուկի կենտրոնում է, կապ չունի, աչք կգնա, ձախ կգնա, ուղիղ թե ոչ, որտեղ եթե վարորդը վարել չգիտի, 50 մետր գնալու է մեքենան շուրա գալ, ուղղությունը կապ չունի։ Առաջին պայմանը պիտի լինի իրավիճակը հասկացող նորմալ ադեկվատ իշխանություն, որը այս դեպքում մենք չունենք։ Հետևաբար այս մտածելակերպով, այս քաղաքականությամբ Հայաստանը որ ուղղությամբ գնա, ավելի հավանական են ողբերգական սցենարները։ Ասենք, տեսեք, Հայաստանը երևի միակ երկիրն է, որը հաջողացրել է ռուս-ուկրաինական հակամարտության ֆոնին այնպիսի արտաքին քաղաքականություն իրականացրել, որ հավասարապես մեզ ճշտամի են եւ Ռուսաստանը եւ Ուկրաինան։ Աշխարհում որևէ ուրիշ այդպիսի դեպք չկա։ Եթե մեկը Ռուսաստանի դաշնակիցն է, Ուկրաինան նրա ճշտամին, եթե մեկը Ուկրաինայի դաշնակիցն է, Ռուսաստանը նրա ճշտամին, չէ՞։ Հայաստանը միակն է, որի իշխանությունները հաջողացրել են այնպես անել,
vor երկու բևեռների համար էլ Հայաստանը դառնաց շնամական. Ուկրաինայի դեպքում տեսեք, Ուկրաինան տարածքային ամբողջականությունը ճանաչում է Ադրբեջանի, ողջունել է նրա ձեռքբերումները, Զելենսկին, Ուկրաինացի առաջնակարգ պաշտոնյաները հայտարություններ են արել, բայց սա գնում է, հանդիպում է կամ կնոջն էլ ուղարկում է Բուչա, Զելենսկու հետ նկարվելու, Զելենսկու կնոջ հետ ինչ-որ միջոցառման մասնակցելու, ինքն էլ առիթից օգտվում է, որ գնա անմիջապես Զելենսկու հետ ինչ-որ նկարվի, իբրև թե տարածաշրջանային հարցեր են ուզել։ Մեկը լինի Զելենսկու հարցերը լուծի, Զելենսկուն նույնիսկ ինքը ներսում էլ խնդիրներ ունի, արևմուտքում էլ։ Այսինքն դա էլ նորմալ չէ, հա, այդ պետությունը կոդեմ նման հայտարություններ է անում, ու դու գնում ես լուսանկարվես, որ ինչ անես, ում համար, իրեն ասել են գնա, բան արա, էլի հակառուսական բան է։ Այս դեպքում շարունակեմ, այն դեպքում, երբ որ Ադրբեջանի դեպքում հակառակն է, Ադրբեջանը Ուկրաինային աջակցում է, բայց Ռուսաստանը Ադրբեջանին է աջակցում, այսինքն եւ Ռուսաստանը եւ Ուկրաինան ձգտում են Ադրբեջանի հետ շատ լավ հարաբերություններ ունենալ, եւ սա միայն պոտենցիալների խնդիր չի երկու երկրների, Հայաստանի իշխանությունները ուղղակի իրենց սպահում են խռոված երեխայի նման, ասենք ռուսները մեզ լավ չպաշտպանեցին, մենք էլ խռովում ենք, չենք գալիս ձեր հապկնիստերին եւ այլ եւ այլ, որում անմենա անհետ-հետ բացատրությամբ հարցում են ինչու չեք գնում այնտեղ, ասում են որովհետեւ մենք իրենց հարցեր ունենք, իրենց չեն պատասխան, բայց եթե դուք հարցեր ունեք, գնացեք խոսեք, ի՞նչ աշակում, մենք ասելու բան ունենք, դրա համար էլ չենք գնում, ասենք դա խռոված երեխայի քաղաքականությունն է, դա ընդհանրապես քաղաքականություն չի, դրա համար Հայաստանը հայտնվել է այս վիճակում, որովհետև այն ինչ որ կարելի անել ներքին քաղաքականության մեջ, աչուձախ խաբել, հա, բոլորին, այսպես ինչ որ արտաքին քաղաքականության մեջ դա չի աշխատում, այնտեղ երեխաներ չեն, այնտեղ մի ամիտ մարդիկ չեն, այնտեղ ընտրողներ չեն, այնտեղ խելացի ինստիտուտներ են աշխատում, այդ լուրջ երկրները, նրանց չես կարող խաբել, չես կարող գնալ մի տեղ մի բան ասել, մյուս տեղ մի բան ասել, այստեղ ասել ձեր կողմից եմ, այնտեղ ասել ձեր կողմից եմ, այդ դեպքում հարվածներ է ստանում հավասարապես բոլոր կողմերը։ Պարոն Վաղդասարյան, երեք Միացյալ Նահանգների պետքարտուղարության Եվրոպայի եւ Եվրասիական տարածաշրջանի հարցերով բյուրոյի քարտուղարի տեղակալ Ջեյմս Օ'Բրայնը Լեռնային Ղարաբաղի նվիրված լսումների ժամանակ մի քանի հայտարություններ է ասել, նշելով, որ Հայաստանն ու Ադրբեջանը իրենց ապագան կարող են կառուցել Ռուսաստան-Իրան առանցքից դուրս, հա, ըստ էության կարելի ասել, ՊԴՊ-ը ներկայացրել է իր պահանջը եւ խոսում է խաոցյան համաձայնագրի ստորագրման մասին եւ մի քանի մեսիջներ է ուղղում, ուզում եմ հասկանանք, թե արևմուտքը մեզանից ինչ է ուզում, ինչ գին պետք է վճարենք, եւ այսպես Պաշտոնյանն ասում է, մենք չեղարկել ենք մի շարք բարձրաստիճանայցեր, դատապարտել ենք Ադրբեջանի գործողությունը եւ մենք չենք նախատեսում 907 բանաձևի շրջանցում նախաձեռնել, քանի դեռ իրավիճակի մասին իրական բարելավում չենք տեսել, այդ ամենը ուղղված է խաղաղության խթանմանը։ Նա ասում է, որ ինչու է հիմա կարևոր խաղաղությունը, առաջին հերթին տնտեսական առումով Կենտրոնական Ասիան նոր երթուղիներ է փնտրում իր ապրանքների համար, այդ ուղիները կարող են անցնել նաև հարավով, Հայաստանով, մենք ասել ենք, որ ուժի կիրառման թվելի չէ, տարածքի միջանցքը, որը կկառուցվի Հայաստանի մասնակցությամբ ու համաձայնությամբ, կարող է հսկայական տնտեսական բում առաջացնել տարածաշրջանի երկրների համար, նաև համաշխարհային շուկաներում, որոնք հասանելիություն կունենան այնտեղով տեղափոխվող ապրանքներին, եւ ամենակարևորը ասում է, իսկ եթե միջանցքը բացվի ուժի կիրառմամբ կամ Իրանի մասնակցությամբ, ապա շատ ուժեղ հակազդեցություն կլինի եւ այն հաջողության չի հասնի։ Հաջորդը Հայաստանի եւ Ադրբեջանի ընտրության հարցն է, թե ապագայում ինչպիսի քաղաքական հարաբերություններ են ունենալ, արդյոք ուզում են ապագան կառուցել Ռուսաստանի եւ Իրանի որպես տարածաշրջանային անվտանգության հիմնական խաղացողների առանցքի շուրջ։ Կարծում եմ, որ դա անկայուն է եւ անցանկալի այդ թվում Հայաստանի եւ Ադրբեջանի կառավարությունների համար։ Ահա խնդրել են, իրենք պահանջները ուրվագծել են հստակ, իրենց կարմիր գծերը, իրենց ակնկալիքները Հայաստանից եւ Ադրբեջանից եւ խաղաղության պայմանագիր կոչվածից։ Պարտություն է, որ միատ էլ ուրիշ թուղթ ունի սեղանին դրած, ինչ պետք է անեք, ինչ պետք է չանեք։ Իհարկե։ Խնդրեմ։ Արևմուտքը ի՞նչ է ուզում մեզանից։ Ռուսաստանը եւ Իրանին կտրել։ Մեր տարածաշրջանը հարավային Կովկասը, ինչպես ժամանակին ասում էին, վերցնել անվտանգային նույն համակարգի մեջ։ Անվտանգային նույն համակարգը, եթե Ռուսաստանը բացառում ես, ՆԱՏՕ-ն է, կամ Արևմտյան անվտանգային համակարգը, որպեսզի հարավային Կովկասը մտնի նույն համակարգի մեջ։ Վրաստանը փաստացի այդ համակարգում է, Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է, Ադրբեջանը Թուրքիայի պրոքսի պետություն է, մնում է Հայաստանը։
Ինես նպատակը դա է, եւ այո, իրենք շատ հստակ խոսում են միջանցքի մասին։ Այն ինչ իրենք անվանում են, դա կոչվում է միջին միջանցք, որտեղ կա նաեւ հարավայինը պարսիստոցով, եւ խոսքը Ռուսաստանը շրջանցելու մասին է առաջին հերթին։ Այսինքն մեր պատկերացմամբ կամ ռուսներն են ուզում միջանց, բայց ուզում են իրենք վերահսկել, արևմուտքի համար դա անընդունելի է։ Իրենց համար կարևոր է, որ այդ միջանցքը չվերահսկեն ոչ Ռուսաստանը, ոչ Իրանը։ Եթե Հայաստանը չկարողանա այդ միջանցքը վերահսկել, իրենց համար իդեալական է, որ դա Թուրքիան ու Ադրբեջանը վերահսկեն, որտեղ նրանք են իրենց ռազմավարական դաշնակիցները։ Ու միջոցով պետք է վերահսկեն։ Թուրքիայի եւ Ադրբեջանի, ուղղակիորեն Թուրքիայի եւ Ադրբեջանի։ ՆԱՏՕ-ի զորքի։ Այո, ես հենց դա եմ դրա համար եմ ասում, այն գինը, որ իրենք ուզում են իրենց պատկերացած խաղաղության համար, շատ մեծ է։ Առավել եւս, որ եթե անգամ Հայաստանը դրան համաձայնվի, Ադրբեջանը միևնույն է պահանջելու է փախստականների վերադարձ, ելի եմ ասում Սյունիք Սևանի ավազանահարացյան դաշտ, որպեսզի հետագայում հաջորդ քայլով հյուսիսային Կիպրոսի օրինակով այդ տարածքներում հրճակի, չգիտեմ, անկախ ինչ որ ադրբեջանական։ Մենք ընկնենք անընդհատ պերմանենտ պատերազմների փուլ։ Կամ էլ լինենք երկրորդական, երրորդական պետություն, ձևականորեն պետություն, ասենք 10-15000 քառակուսի կիլոմետր տարածքով։ Հա, գալիս ենք Բաթումի պայմանագրին։ Մոտավորապես եւ այդ նույն կարգավիճակով տնտեսապես ամբողջովին կախված, քաղաքականապես զրո արժեք ներկայացնող, որտեւ եթե հայ-իրանական սահմանը չլինի, Հայաստանի նշանակությունը աշխարհակաղակական առումով զրոյական է, ավելին չի, քան օրինակ Աբխազիան կամ Հարավային Օսեթիան։ Այդպիսի նշանակություն է միջև այդ մակարդակի իջնում Հայաստանի նշանակությունը։ Սա է այն գինը, որ արևմուտքը մեզ առաջարկում է, եւ քանի որ դրա փոխարեն առաջարկում է բարեկեցություն կամ Նիկոլ Փաշինյանի ասած երջանկությունը, նրանք էլ դա քարոզում են եւ ցավոք սրտի այդ քարոզչությունը ազդում է։ Ընդամենը 2 ամիս է անցել, ինչ Արցախը չկա, մարդիկ կարծես մոռացել են, որ կար մի երկիր, որտեղ 3000 տարի հայեր էին ապրում ու էլ չեն ապրում, կարծես մոռացան այդ թեման փակվեց։ Դե բայց իշխանություններն էլ դա ամեն ինչ արեցին, իրենք շատ ուրախ են, որ արցախցիների մի մասը լքում են երկիրը, ապագաղթում են, որովհետև իրենց պատկերացրած խաղաղության դարաշրջանում Արցախ հայկական Արցախ չկար, դա խանգարող հանգամանք էր։ Ավելին, հայկական Սյունիք էլ չկա իրենց ծրագրերում, որովհետև եթե հայկական Սյունիք, Հայաստանի շուրջ անընդհատ ինչ-որ պրոցեսներ են լինելու, իրենք շատ ուրախ կլինեն, եթե Սյունիքն էլ տան, բոլոր վիճելի տարածքներն էլ տան, տակը ինչ մնա, մարդիկ երջանի կապրեն, դա է իրենց քարոզը, եւ այդ քարոզը ցավոք սրտի աշխատում է։ Այսօր ազգային ժողովում Փաշինյանը ասել է, որ առնվազն 96 թվականից ի վեր Ղարաբաղի հարցը այլևս գոյություն չի ունեցել։ Այնինչ մենք ուզում էինք Լեռնային Ղարաբաղի հարցով, այլևս հնարավոր չէր առնվազն ԵԱԿ-ի 96 թվականի դեկտեմբերի Լիսաբոնի գագաթնա ժողովից հետո։ Նախ ինչու էլի սկսեց գնալ այնտեղ, այ հիմա էլի հասկանում եմ, որ էլի նախկինների վրա է գցում, ես չեն արել, այն չեն արել, բայց լավ, մենք ամեն դեպքում մինչև 2018 թվականի այդ հեղափոխություն կոչվածը գոնե ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահների մակարդակով վերջ-վերջո, երբ որ ներկայացուցիչները մասնակցում էին համանախագահող երկրների, դրանք նշանակում էր պետությունների ղեկավարները, պետություններն են մասնակցում, եւ արդեն մենք ՄԱԿ-ի անվտանգության խորհրդով մենք բավականին ձեռքբերումներ ունեինք, չէ՞, Արցախյան հարցով։ Հիմա սա ինչի նորից էս հիշեց, եւ ինչու նույն արևմուտքը, որը ոչ մի համանախագահող երկրները, Ֆրանսիան, Միացյալ Նահանգները, Ռուսաստանը հեշտությամբ հրաժարվեցին իրենց տարիների աշխատանքից, վերջ-վերջո տարիների ջանքեր են թափվել, աշխատանքը կատարվել այդ Մինսկի համանախագահների շրջանակներում, բոլոր նախագահների օրոք Հայաստանի, հա, մեկը այսպես էլ պատկերացնում, մյուսը այնպես, բայց մենք իրականում բավական լուրջ ձեռքբերումներ ունեինք։ Երբ ստեղծվեց ԵԱԿ Մինսկի խումբը եւ ստեղծվեց համանախագահությունը, պատահական չէ, որ այնտեղ Միացյալ Նահանգներն էին, Ֆրանսիան եւ Ռուսաստանը։ Մեկը ներկայացնում էր ամերիկյան մայրցամաքը, մեկը Եվրոպան, Եվրամիությունը, երրորդը Ռուսաստանը։ Երբ Ռուսաստան արևմուտքի այդ գլոբալ արևմուտք արճակատումը սկսվեց, Ռուսաստանի, Եվրոպային եւ Միացյալ Նահանգները հանդես են գալիս նույն ճակատով, չէ՞։ Եվ նրանց համար առաջնահերթություն դարձավ Ռուսաստանին դուրս մեղել հնարավոր բոլոր տեղերից։ Իսկ Ռուսաստանը մեր տարածաշրջանում մնալու միայն մի լծակ ունի, միայն մի լծակ, անընդհատ ստեղծել կառավարելի լարվածություն,
անընդհատ ստեղծել թուրքական եւ ադրբեջանական ներխուժման սպառնալիք, ներխուժման առանձին դրվագներ, որպեսզի Հայաստանին դնի այնպիսի իրավիճակ, որ Հայաստանը ստիպված լինի խնդրել, որ ռուսները մնան։ Այդ իմաստով Արևմուտքը սկսեց ընկալել Ղարաբաղը որպես գործոն, որի շնորհիվ Ռուսաստանը ամրապնդվում է մեր տարածաշրջանում։ Հետևաբար չկա Ղարաբաղ, չկա ռուս խաղաղապահներ, օրինակ։ Եվ այդպես էլ եղավ։ Մինչև այդ այնտեղ լուրջ ներկայություն կար, որ պիտի ձգվեր 5 տարի, եւս 5 տարի, հիմա արդեն այդ չի էլ քննարկում, նրանց ներկայությունը այնտեղ ձևական է։ Եվ ռուս խաղաղապահները Արցախում, Արցախի տարածքում անգամ ինքնուրույն տեղաշարժվելու իրավունք չունեն, նրանք ադրբեջանցիների վերահսկողության տակ են տեղից տեղ։ Հա, չեն կարող նույն Ստեփանակերտ մտնել։ Այսինքն դա է, Արևմուտքը դա ընկալում է հայկական Արցախը որպես ռուսական ազդեցության լայնման գործոն, հետեւաբար դեմ է դրան։ Նույն կերպ էլ Հայաստան, եթե Արևմուտքը չկարողանա Հայաստանը պոկել Ռուսաստանից, այսպես ասենք, Արևմուտքի համար ավելի լավ է, եթե այդպիսի Հայաստան ընդհանրապես գոյություն չունենա։ Նրանց ինչին է պետք Հայաստանը, որտեղ ռուսական ֆորպոստ է, որտեղ կան ռուսական ռազմաբազաներ, որի միջոցով Ռուսաստանը կարող է կապվել Իրանի հետ եւ որը թուրքական աշխարհի ճանապարհին խոչընդոտ է։ Արևմուտքի ինչին է պետք այդպիսի Հայաստանը։ Պետք չի։ Ճիշտ այնպես, ինչպես Ռուսաստանին պետք չի այնպիսի Հայաստան, որը կլինի Արևմուտքի դաշնակից եւ որի ռազմաբազաները դուրս կմղի։ Իրենց ինչին է պետք այդպիսի Հայաստան։ Իդեպ Մինսկի խումբը թաղելու գործընթացը սկսեց Ալիևը, այնուհետեւ շարունակեց Փաշինյանը, եթե հիշում են։ Իհարկե, որովհետեւ Փաշինյանի պատկերացրածում էլի եմ ասում, հայկական Արցախ գոյություն չուներ իր պատկերացրած հայկական ապագայում, նոր Հայաստանում, իր պատկերացումը այն է, չէ՞, հնարավոր ամեն ինչ տանք, որպես մեզ հանգիստ թողնեն, նորմալ խաղաղ ապրենք եւ ինչպես ինքն էր ասում, վերջապես դուրս պրծնենք թուրք-ռուսական այդ մուրճի ու սալի արանքից, դուրս պրծնենք, դիրքավորվենք որպես հարևան եւ գործընկեր, հա, դա էլ չէ ասում, քանի կար հայկական Արցախ, դա հնարավոր չէր, ինքը մտածում է Արցախը տվեց, Էլի հնարավոր չի, լավ, Սյունիքն էլ տվեց, արդեն Հայաստանը ողջ է։ Տավուշը տա, հետո մտածում եմ այլևս, եթե Հայաստանը ռազմավարական նշանակություն չունենա, Հայաստանին հանգիստ կթողնեն։ Սա է իր պատկերացումը։ Հայաստանին հանգիստ կթողեն, թե իրեն կթողեն հանգիստ, ինքը ինչքան էլ մնա, ինքը իրեն իր իշխանությունը կպահի, մա 15000 ինքը մտածում է, իհարկե, իր ասածն էլ հենց դա է, որ եթե ժողովուրդը սկսի լավ ապրել, նորմալ ապրել, հա, հայրենիքի կեսը կորցնելուց հետո իր դիրքերին էլ կամրապնդվեն, ինքը անընդհատ կպաշտոնավարի, իշխանությունը կպահպանի, հետո էլ կժառանգի ինչ որ որևէ մեկին, հա, իր շրջապատից։ Իր պատկերացումն է այդպիսին։ Ինչու սկսեց հիշել 96 թվականի դեկտեմբերի Լիսաբոնի գաղտնաժողովը, ինչա նշանակում այդ թվականից հետո արդեն Արցախի հարց գոյություն չի ունեցել։ Որտեղ նա չի պատկերացնում Արցախի հարցը։ Այդ Արցախի հարցի գոյությունը իմաստը Լևոն Տեր-Պետրոսյանն էր ձևակերպել, երբ ասել էր խնդիրային չի Արցախը կլինի անկախ թե չի լինի, խնդիրն այն է, որ այնտեղ 3000 տարի ապրել են հայեր եւ եւս 3000 տարի պիտի ապրեն հայեր։ Եվ միջև Լիսաբոնը եւ Լիսաբոնից հետո անընդհատ այդ բանակցային գործընթացում բոլոր ներկայացված տարբերակներով ըստ էության դա ապահովվում է այս կամ այն չափով, հա, պայմանները մի քիչ վատանում, բայց ամեն դեպքում երաշխավորված էր միջազգայինորեն, որ այնտեղ ապրելու են հայեր եւ ապրելու են միջազգային ինչ-ինչ երաշխիքների ներքո։ Նիկոլ Փաշինյանը դա ընդհանրապես զրույացրեց, այսինքն այնտեղ հայեր չկան։ Դիտավորյալ թե ուղակի, որովհետեւ անգրագետը չի տիրապետում կծկտուր ինչ-որ ինֆորմացիան, կոմպետենտ չէ։ Դա շատ հստակ էր հաշվարկում, դե լավ, կլինի պատերազմ, կհաղթենք, ես կլինեմ հերոս, կպարտվենք, կորցնենք Արցախը, միևնույնն է, դա մեր ծրագրերի մեջ էր մտնում, հրաժարվել Արցախից խաղաղ ապրել։ Այսինքն ինքը իր պատկերացմամբ ոչինչ չէր կորցնելու, միայն վտանգավոր էր, որ ինքը կարող էր իշխանությունը կորցնել։ Ինքը իշխանությունը չկորցրեց եւ համարեց, որ բախտը բերել է եւ իր ծրագրերը իրականացել են։ Արցախը տվեց, բայց մնաց իշխանության, ամեն ինչ շատ նորմալ է։ Հա, այդքան զոհեր տվեց, 5000 ավելի երիտասարդի կյանք խլեց, հա, որ իրան դավաճան չասեն չկանգնեցրեց պատերազմը։ Դե ինքը ասում էր, հարցը դավաճան չասելը չէ։ Ինքը այդ նախադասության հաջորդ միտքը բավորն էր, ասում էր, արդյունքը կլիներ նույնը, եթե արդյունքը կլիներ նույնը, ասում է, բայց ասում է, եւ ես չէի կարող հասնել իմ նպատակին, ինձ կասեին դավաճան, այսինքն ինձ կասեին դավաճան, որպես դավաճան կհեռացնեին, ես չէի կարող ծրագիրս ավարտին հասցնել։
Այսինքն այն ինչ ինքը ինչ էր ասում, ինքը ասում էր, ես խաղաղ ճանապարհով չէի կարող տալ ամբողջ Արցախը, պատերազմի ճանապարհով կարողացա տալ։ Իր ասածը սա է։ Եվ վախենան, թե վաղը մյուս օրն էլ նույնիսկ Սյունիքի դեպքում կասի։ Ինքը կասի, չէ, կարմիր գիծը, տարածքային ամբողջականություն եւ այլն, եւ այլն, բայց ինչ արած, ստիփված էի տալ հակառակ դեպքում դաշտավայրից, Արարատի մարզից 8 գյուղեր տավուշի տանք, հա, մարդկանց դարձում ասում էր, չէ, 20000, 25000 զինվորի կյանք փրկեցի, հետո հասավ 30000։ Հիմա էլ կարող է, չէ՞, նույն անել, եթե այն ժամանակ հաջողվել է։ Հիմա էլ կասի, դե եթե Սյունիքը տվեցինք, որպեսզի փրկենք Արարատյան դաշտը, 50000 զինվորի կյանք են փրկել։ Եվ իր պատկերացումն եմ ասում, որ եթե քանի որ Հայաստանի համար ինչ են կռվում Ռուսաստանն ու Արևմուտքը, պարզ ասած կռվում են Սյունիքի համար, առանցքը Սյունիքն է։ Ինքը մտածում է, եթե այդ կռվախնձորը տամ, պրծնեմ, ինձ հանգիստ կթողնեն, էլ որպես ինչ պիտի ինձ համար կռվեն։ Հա, բայց այդ դեպքում Հայաստանը ընդհանրապես աշխարհին որևէ բանով հետաքրքիր չի լինելու, աշխարհին հետաքրքիր է ինք Արցախյան հարցով, Սյունիքով, որովհետև դա կարևոր է տարածաշրջանի բազմաթիվ երկրների, նաև արտարածաշրջանային երկրների համար։ Նիկոլ Փաշինյանի իշխանության աշխարհայացքը հենց դա է, սպառողական հասարակության ստանդարտ աշխարհայացքը, ինչ հայրենիք, ինչ բան, կարևորը մարդը լավ ապրի, երջանիկ ապրի, ուտելիք ունենա, կարողանա իր ընտանիքը պահել։ Մանր առևտրականի, հա, սպառողի, այո, դա սպառողական հասարակության տիպիկ ծրագիրն է, մտածելակերպն է։ Եվ իր պատկերացումը այդտեղ Սյունիք բան կապ չունի, դե հիմա սյունեցիները ափսոս շատ ցավալի է, մեր հայրենիք դեր բան, բայց ոչինչ, մեր ինչպես ինքն է ասում, քույրերն ու եղբայրները կգան, կտեղավորենք ինչ որտեղ, չգիտեմ, Կոտայքում երջանիկ կապը։ Հա, քույրեր, եղբայրներն էլ բան է, գերիները ասում էին, մեր մեզ կներեն։ Ինքը համարում է, որ հանուն պայծառ ապագայի պետք է նաև զոհեր տալ, դե դրանք անխուսափելի զոհեր էին, ամեն ինչի համար պիտի վճարել, իր ընկալում այդպեսին ենք չէլ թաքցնում։ Հա, ու ժողովուրդ էլ չեմ հասկանում ինչով է մտածում, ոգևորվել էր, վայ, Աշոտիկին ասում էր կտա Մալիևին գերիների դիմաց, ուր է Աշոտիկը։ Չէ, գիտե խնդիրը որն է, իրականում հասարակության մեջ մի մեծ հատված կա։ Արդյունքում մարդկային կորիստներ ենք ունենում, զոհ ենք ունենում, զոհեր ենք արտագաղթն է, դատարկվում է երկիրը։ Էլի հասարակության մեջ մի հատված կա, որը այսպիս խոսակցություններում ձևացնում է, թե շատ հայրենասեր է, թե շատ ցավում է Հայաստանի համար, Արցախի համար, բայց ինքը իր մտքում մտածում է, հա, դե ճիշտ է անում, էլ հեսա վիզաները, սահմանները կբացեն, կգնանք որպես փախստական, կընդունեն երջանիկ կապեն։ Այդպիսի մարդիկ էլ շատ կան, որ այդ մարդիկ որակը չի այդպիսին, է պետական քարոզչության որակն է այդպիսին, որտեղ այդ ինտենսիվ, ագրեսիվ այդ քարոզչությամբ այնուամենայնիվ հասարակության որոշակի խմբերի վրա ազդել են, եւ այդ մարդիկ, այո, այսօր որոշակի որակ են ստեղծում հասարակություն։ Տեսեք վերջին ընտրությունների ժամանակ Երևանի ավական, ճիշտ է, ընտրություններ ԿՊ-ի համար խայտառակ էին, բայց ամեն դեպքում ԿՊ-ն ամենաշատ ձայններ ստացել։ Այ այդ քարոզչության արդյունքում իշխանությունը ու իշխանամերձ կուսակցություն, ասեմ, չգիտեմ, հարթակների միջոցով բաժանի, որ տիրես սկզբունքով ինքը կարողացավ հավաքել, ինքը չուներ այդքան ձայն, այսինքն ակնհայտ է, որ ինքը տապալվեց մի կերպ, ասենք Վարդան Ղուկասյանով, Արամ Զավենիչով, չգիտեմ ինչով, Հայկոյով խնդիր լուծեցին ինչ։ Իշխանությունների առաջին նպատակը իրենց վարկանիշը բարձրացնելը չի, իրենց նպատակն է թույլ չտալ, որ ընդդիմության վարկանիշը բարձրանա եւ քայքայել ընդդիմությունը։ Այսինքն իրենք չեն կարող բարձրացնել իր վարկանիշը, որտեղ մարդը իր աչքով տեսածին է հավատում, իսկ մենք տեսնում ենք, թե շրջապատում ինչ է կատարվում։ Նրանց համար կարևոր է, որ ընդդիմությունը հանկարծ չկարողանա համախմբել, չկարողանա իր վարկանիշը բարձրացնել։ Իրենց համար ձեռնտու կլինի, եթե իրենց վարկանիշը լինի 3% պայմանով, որ որը այլ ուժի վարկանիշ 1%-ից բարձր չլինի։ Այսօր մի հայտարարություն է արել, ասում է, մեր արժեքային համակարգի գագաթնակետը Հայաստանն է, մեր շահերի համակարգի գագաթնակետը Հայաստանի տնտեսական զարգացումն է, այսպես գեղեցիկ է, չէ՞, հնչում։ Եվ Հայաստանի պետական շահը տնտեսական զարգացումն է, Փաշինյանի փայլուն մտքերից մեկը։ Ոնց կարող է լինել Հայաստանի պետական շահը տնտեսական զարգացումը լինի, որը պետք է, ինչպես դասականն է ասում, ինքնստինքյան պիտի լիներ, էլի տնտեսական զարգացումը կարևոր որևէ երկրի համար։ Դե ամենացավալին այն է, որ ինքը իր ասածներին գուցե հավատում է, հասկանում եք, ինքը ճիշտ է ասում,
Ինքը ճիշտ էր ասում, եթե Հայաստանը լիներ Ավստրիայի նման կամ Շվեյցարիայի նման, դե ասելա, բա համեմատելա Շվեյցարիայի եւ Ավստրիայի հետ, ինքը ճիշտ կլիներ, եթե այդպես լիներ, ասում է, մեր աշխարհագրական դիրքը կրկնում է Շվեյցարիայի եւ Ավստրիայի աշխարհագրական դիրքը, դուք աշխարհագրագետ եք, չէ՞, պարոն Բաղդասարյան, ընտրում եմ ասեք, էլ ի՞նչ է նշանակում Փաշինյանը, իմ մարտիկնային հայտնի Փաշինյանին, որովհետև փաստորեն Նիկոլ Փաշինյանը ալի Ադրբեջանին համեմատել է Իտալիայի հետ, Ֆրանսիայի հետ, Գերմանիայի հետ, չէ՞, բայց Շվեյցարիայի սահմանակից երկրները որոնք են հարևանները։ Քարտեզ չունի ձեռքի տակ, Իտալիա, Գերմանիա, Ֆրանսիան, չէ՞։ Այսինքն երբ որ ինքը ասում է, որ մեր դիրքը Շվեյցարիային հետ է համեմատում, ուրեմն մեր հարևաններին էլ համեմատում է Ֆրանսիայի ու Գերմանիայի հետ, չէ՞։ Այդպես չի իրականում։ Եվ ենթադրենք Հայաստանը Շվեյցարիա է, բայց մեր հարևանը Ադրբեջանն է, մեր հարևանը Թուրքիան է։ Հասկանում եք, Թուրքիայի եւ Ադրբեջանի միջև չի կարող լինել Շվեյցարիա։ Չի կարող լինել Ավստրիա։ Ոնց կարող ասին, մեր աշխարհագրական դիրքը ճշգրիտ կրկնում է Շվեյցարիայի եւ Ավստրիայի աշխարհագրական դիրքը։ Ինչի համար է սա ասում։ Այստեղ իհարկե Արմեն Գրիգորյանի ասացնել, որ արտադաշինքային պետություն կարող ենք լինել ու ակնարկով Շվեյցարիայի բանն են, հա, նշում։ Ավստրիա, Ավստրիան նկատի ունի, որ Եվրամիության անդամ է, բայց ՆԱՏՕ-ի անդամ չի, հա, հասկանում ենք, բայց դա ոչ թե չհասկանալով է ասում։ Նա ասում է հույս ունենալու, որ հասարակության մեծ ամասնությունը չի խորանա եւ կընկալի, որ այ Հայաստանի ապագան ուրեմն լինելու է Շվեյցարիան կամ Ավստրիա։ Ինքը այդ փուչիկն է ցույց տալիս, այդ խայծն է ցույց տալիս։ Առանց դրան հասու շատ լավ բան է ասում, ով չէ ցանկանա, որ Հայաստան լիներ Շվեյցարիա կամ Ավստրիա։ Շատ լավ կլիներ, արդյոք հնարավոր է, թե հնարավոր չի։ Հասարակությունը սա ցավոք դա չի հաշվարկում։ Հասարակությունը լսում է վերջնական նպատակը, ասում է շատ լավ է, հետո մտածում է, դե բայց այդ նպատակին հասնելու համար մեզանից զոհողություններ են պահանջվում։ Որոնք են այդ զոհողությունները, այո, հարյուրավոր երիտասարդների կյանքեր սահմանային բախումներ, տարածքներ պիտի զիջենք, ես պիտի անենք, այն պիտի անենք, որպեսզի հասնենք այն նպատակին։ Միջդեռ իրականությունն այն է, որ մենք անընդհատ այդ զոհողությունները անում ենք եւ դեպի այդ նպատակը նույնիսկ մեկ քայլով ավելի չենք մոտենում։ Ի տարբերություն Վրաստանի, որը երկու տարածքը կորցրեց Աբխազիան եւ Հարավային Օսեթիան, արդյունքում դարձավ Եվրամիության անդամության տեխնացու երկիր եւ ունի Եվրոպայի հետ վիզաների ազատակարացում, տնտեսությունը զարգանում է, ներդրումներ եւ այլն։ Հիմա ինտենսիվացնում են նաեւ Ռուսաստանի հետ տնտեսական հարաբերությունները, շուկաները բացվել են։ Ամիսներ առաջ շատ կոշտ ձևով թույլ չտվեց, որ իրեն ներքաշեն Ռուսաստան արևմուտք։ Այո, Վրաստանի վարչապետը հայտարարեց, որ մեզ մի ներքաշեք դրա մեջ։ Ինչու՞, որովհետեւ Վրաստանը ունի ծովայ դեպի ծով ելք, ունի շատ լավ կոմունիկացիաներ, ավելին Հարավային Կովկասում կոմունիկացիաների առումով մենաշնորհային դիրք, ունի շատից քչի ստանելի հարաբերություններ Թուրքիայի հետ, Ադրբեջանի հետ շատ նորմալ հարաբերություններ եւ իր գինը արդեն վճարել է Աբխազիա եւ Հարավային Օսեթիայի տեսքով։ Հայաստանը առայժմ գինը վճարում է, բայց նույնիսկ տեսականորեն չի կարող անել այն, ինչը հաջողվեց Վրաստանին։ Հետեւաբար գնալ այդ ճանապարհով հիմարություն է, որտեղ դու անթատ ինչ-որ բան ես վճարելու, այն ինչի դիմաց վճարում ես, երբեք չես ստանալու, ավելի նորանոր հարվածներ ես ստանալու։ Նիկոլ Փաշինյանի խաղաղության պայմանագրի հետ կապված ասում է, անհրաժեշտ է անվտանգության երաշխիքների ստեղծումը, որ պայմանագրի ստորագրումից հետո որևէ էսկալացիա հնարավոր չլինի, հա, սա աբսուրդի ժանրից է իհարկե, երբեք չես կարող ասել մանավանդես պայմանները ստեղծելով, որ Ադրբեջանը ագրեսիա չի անի մեր դեմ և չեն էլ թաքցնում, հա, իրենց նկարտումների մասին։ Այսինքն եւս մեկ անգամ ստացվում է Արևմուտքին ու Ռուսաստանին, ինքը այսպես ասած ասում է, ով ավելի շատ կտա այս սկզբունքով, ով կապահովի իմ իշխանության հարատեվությունը, երբ իմ անձնական անվտանգության երաշխիքը ով կտա, ես նրա հետ կլինեմ, այդպես է ստացվում։ Տես տեքստով նա ասում է, որ ով կապահովի Հայաստանի անվտանգությունը եւ այլ եւ այլ, այն դեպքում, երբ որ որևէ մեկը Հայաստանի անվտանգությունը չի ապահովելու։ Եթե աթոռի ոտքերը ջարդում եմ ինքս, ոնց ես ակնկալեմ, որ վայ չեմ ընկնի, հա, որևէ պետության անվտանգության թիվ 1 երաշխիքը այդ պետության ողջամիտ արտաքին քաղաքականությունն է։ Այսինքն վալիլ այնպիսի քաղաքականություն, որ հարևաններին ձեռնտու չլինի հարձակվեն քեզ վրա։ Հայաստանը վարում է այնպես քաղաքականություն, հակառակը բոլոր հարևանները առիթի դեպքում մեծ հաճույքով կհարձակվեն Հայաստանի վրա։ Ավելին ասեմ, եթե Հայաստանը հանկարծ քարտեզի վրայից ջնջվի, էլ այդպիսի երկիր չլինի, բոլոր հարևաններին դա ձեռ կտա։
բոլորի համար, համարյա բոլորի համար կստեղծվի նպաստավոր իրավիճակ, արևմուտքի համար, Թուրքիայի համար, Վրաստանի համար, Ադրբեջանի համար. Այդպիսի տպավորություն է ստեղծում, միջդար հակառակը պիտի այնպիսի քաղաքականություն վարել, որ բոլորին ձեռնտու լինի, որ այստեղ լինի ինքնիշխան Հայաստան, իր այսօրվա տարածներով դեռ մի բան էլ ավելի ուրիշքաշատ դինե տարածք ենքան։ Այսպիսի քաղաքականություն է պետք վարել, եւ ոչ թե հակառակը։ ՀԱՊԿ-ից դուրս գալու մասին հայտարարությունները դա ուղղակի շանտաժ են անում, ինչ որ բան են սպասում ունեն Ռուսաստանից, Ռուսաստանի պաշտոնյաներից մեկը նույնիսկ այսօր ասել էր լրատվամիջոցներից մեկի զրույցում, որ որևէ բան չենք ստացել ՀԱՊԿ-ից դուրս գալու մասին Հայաստանի կողմից։ Փաշինյանն էլ ազգային ժողովում հայտարարել է, որ ՀԱՊԿ-ն իսկին մասնակցելով կստացվի կասկածի տակ են գտնում Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Դա կարելի է նաև շանտաժ անվանել։ Շանտաժ, չէ՞։ Կարելի է շանտաժ անվանել, որովհետև Նիկոլ Փաշինյանը էլի է ասում, այսպես երեխայական է, գավառական է, բանը ինչ է ասում Ռուսաստանին։ Ասում է, եկեք մեզ պաշտպանեք, թե չէ այ տեսեք արևմուտքը մեզ ինչ որ բաներ է խոստանում, այ կգնամ արևմուտք։ Իդեպ Ռուսաստանը հիմա ձեռնտու է, չէ՞։ Մեծ հոգս է, ասի գնա։ Ինչ պիտի կորցնի Ռուսաստանը։ Չէ, միայն գնալով եթե լինի, բայց եթե Ռուսաստանը այդ դեպքում պիտի այստեղից իր ռազմաբազաները դուրս բերի, բայց այդպես միակողմանի չես կարող խզել այդ պայմանագիրը։ Դրա համար Ռուսաստանը հանգիստ ասում է, որ մենք տարածաշրջանից դուրս չենք գալու եւ Հայաստանը դա շատ լավ գիտի։ Այո, ռազմաբազան չենք կարող։ Դրա համար են ասում։ Հետևաբար Նիկոլ Փաշինյանի այդ շանտաժը բացարձակ անիմաստ է, վտանգավոր եւ ծիծաղելի նույնիսկ։ Որտեւ իր վրա ծիծաղում են հասկանալու, որ այդ շանտաժը չի աշխատելու։ Չի աշխատելու։ Ոչ արևմուտքը ցանկություն ունի Հայաստանի ինչ-որ սարեր խոստանալ, ոչ էլ եւ Ռուսաստանը հասկանում է, որ նրանք դա չեն խոստանալու, Հայաստանն էլ չի կարողանալու դա անել։ Համենայն դեպս չի կարողանալու դա անել անվտանգ, որովհետեւ որ պահին Հայաստանը դա անի, Ադրբեջանը որևէ պատրվակով հարձակվելու է Ռուսաստանի դրդմամբ, եւ ինչ պիտի անի Հայաստանը այդ դեպքում։ Կամ պիտի համակերպենք, որ Հայաստանից մնում է միայն Երևանը, կամ պիտի խնդրենք Ռուսաստանին, որ գա հերթական անգամ մեզ փրկի եւ դրա դիմաց խոստանանք, որ կառուցեք մեր տարածքում եւս 3 ռազմաբազա, ընդ որում բոլոր ծախսերը մենք մեզ վրա կվերցնենք, հա։ Մարդիկ չեն խորանում, չգիտեմ պայմանագրում ասենք ինչ կետեր կան, որ դու չես կարող, հա ջան, հա, չի կարող պայմանագրի մի կողմը հայտարարի, որ ահա ռուսական ռազմաբազան կհանենք ու հանի, տենց չի, այդպես չի լինում։ Դու չես ավելին, ՀԱՊԿ-ից դուրս գալն էր երկարատև գործընթաց, այնպես չի, հայտարարեցիր ու դուրս եկա։ Հասկանում եք, հիմա նույն այ վիզա կտան, էս կանեն, իբրև թե զենք կտան, ֆրանսիական զենք կտան, նույնիսկ մարդկանց ասենք մոլորեցնում են, թե Ռուսաստանին տարածաշրջանում որպես ռազմավարական դաշենք երկիր կարող է փոխարինել Ֆրանսիան։ Ֆրանսիան նման մտադրություն չունի ընդհանրապես, ուրիշխա իր շահերն ունի, այսինքն ստելով, մոլորեցնելով մարդկանց։ Դե չէ, արևմուտքի տարածաշրջանային կուրատորը Թուրքիան է, հասկանալի է։ Հա, բայց ֆրանսիական խնդիրներ ունի Թուրքիայի հետ, չէ՞, իր խնդիրներ ունի։ Կարող են հաշվի առնելով տեսականորեն, այն ինչ-ինչ հայ-թուրքական պատմական խնդիրներ, կարող են ասել, դե լավ, թող Հայաստանի կուրատորը Թուրքիան չլինի, Հունաստանը լինի, ենթադրենք թե։ Ենթադրենք թե։ Բայց այդ ինտեգրման համար տեսական առաջ թե 10 տարի, 15 տարի, 20 տարի։ Մենք ունենք 10 շաբաթ, 15 շաբաթ, 20 շաբաթ ժամանակ ունենք, մենք նույնիսկ այդքան ժամանակ չունենք։ Առավել ևս ռուսները մեզ պարզ տեքստով են, բաց տեքստով սպառնում են։ Եվ մենք ասում ենք, ես ինչ վատն եք դուք որ սպառնում եք, ճիշտ ենք ասում, վատն է որ սպառնում են, բայց մենք կարողանալու ենք այդ սպառնալիքների դեմը առնել, թե չենք կարողանալ։ Եթե չենք կարողանալու, ինչ կապ ունի դիմացին այդ վատն է թե լավն է։ Եթե կա սպառնալիք, դու չես կարող դիմակալ, ինչ պիտի անես։ Պիտի պատերազմ հայտարարենք Ռուսաստանին, կամ պիտի պատերազմ հայտարարենք ռուս-թուրքական, ադրբեջանական տանդեմին, հա, թե պիտի այս տարածաշրջանից տեղափոխվենք, օրինակ Նիկոլ Փաշինյանի ասած Ավստրիա, հա, հասկանալի է, չէ՞, որ մենք ապրում ենք այս տարածաշրջանում, որտեղ հարյուրամյակներով բոլոր հարցերը կարգավորել են Ռուսաստան, Թուրքիա, Իրան եռանկյունում, եւ որևէ մեկը, որ փորձել է այդ եռանկյունից դուրս գալ, անմիջապես երեք կողմերի շատ ցավոտ հարվածներ է ստացել, ցավոք սրտի, որպես կանոն դա եղել ենք մենք, ու հիմա մենք դա շարունակում ենք, մենք հիմա այդ նույն հարվածները ստանում ենք, շարունակում ենք արևմտյան այդ գունավոր պատրանքների ետևից ընկնել, հիանալ, առանց հաշվի առնելու դրանց հավանականությունը իրականացման։ Այն դեպքում, երբ որ նույն արևմուտքը հիմա իր համար շատ ակտուալ է փախստականներից ազատվելու հարցը։
Գիտեք, արևմտյան քաղաքակրթական արժեհամակարգը տեսլական շատ ավելի լավն է քան ռուսականը, բայց մեզ ինչ։ Մեզ ինչ։ Մենք պիտի քննարկենք դա, հնարավոր է թե հնարավոր չի։ Եթե հնարավոր չի, իմաստ չունի քննարկելը։ Այսինքն հասարակությանը թվում է թե մենք ընդդրության հնարավորություն ունենք Ռուսաստանի եւ արևմուտքի միջև։ Ոչ, մենք այդպիսի հնարավորություն չունենք ընդդրության։ Եթե ունենայինք, միանշանակ կընտրեինք արևմուտքը։ Բայց մենք այդ հնարավորությունը չունենք, որովհետեւ մի կողմում կա ռեալ սպառնալիք, մի կողմում կա պատրանքային խոստումներ։ Այսինքն դրանք նույն հարթության վրա չեն։ Մենք այդ ընդդրությունը չունենք, մենք ստիպված պիտի հաշվի առնենք սպառնալիքների ահագնությունը եւ ոչ թե պատրանքների գեղեցկությունը։ Մենք պիտի նայենք, թե ով է, ոչ թե ով ինչ ավելի լավ բան է խոստանում, այլ թե որտեղից ավելի ցավոտ հարված կարող ենք ստանալ։ Մասնագետները ավելի քաղաքականացված հատվածը ֆիլտրեր ունի, որոնցով կարողանում է տարանջատել կամ այդ պատրանքները տարանջատել իրական վտանգներից, մանավանդ որ ամբողջ իշխանական քարոշչա մեքենան հանրային հեռուստաընկերությունով բոլոր հնարավոր միջոցներով և հակառուսականություն են տարածում, և այս կեղծ սուտ տեղեկատվությունն է հորդում, մարդիկ իսկապես, չգիտեն, մոլորվել են, չեն կարողանում կողմնորոշվեն։ Մարդը ինչպես առաջնորդվի սովորական շարքային քաղաքացին, երիտասարդը, մարդը ինչպես կարողանա առաջնորդվել, որովհետև այո, ինչպես դուք նշեցիք, հիմա մենք էլ ենք տեսնում ինտենսիվ մարդկանց այսպես կեղծ քարոշություն են տանում, որ հեսա վիզաների ռեժիմը եւ այլն, այնպեսի տպարությունը վերջ ճանապարհները կբացվեն Եվրոպա, վիզա կտան բոլորին։ Մյուս կողմից, հա, այո, Ռուսաստանը միշտ էլ կացնային քաղաքականություն է վարել բոլոր դարաշրջաններում, հա, դա է իր ոճը, գուցե նաեւ իր պետության, իր կայսրության գոյատևման կերպը, ձևը դա է, չգիտեմ, գուցե դա է, հա, որ չի փոխվում նույնիսկ ի տարբերություն արևմուտքի, որ փափուկ ուժն է կիրառում։ Լավ, հիմա մարդը ինչպես տարանջատի այս երկու ինֆորմացիաների մեջ, որովհետև այո, մեր գոյության վտանգն է, մեր պետության, մեր արդեն վախենալու են, բայց ասում ենք, երբ որ մենք խոսում ենք Ադրբեջանի արտգործնախարարությունը 8 գյուղի անկլավների, հարց է դնում Տավուշի շրջանը։ Ինչ ջանը այդ անկլավների 8 գյուղ չկա, ես չգիտեմ ինչ են հայկական քարոզչամիջոցները անընդհատ դասում։ Այդ անկլավներում կա, եթե կարելի այսպես ասել, 4.5 գյուղ։ Այդ 3 անկլավներում կա։ Բանյուսները ինչ են։ Չկան այդպիսի գյուղ։ Չէ, բայց Ադրբեջանի արտգործնախարարությունն է 8 գյուղ ասում։ Այո, մերոնք էլ հաստատում են, ոչ թե ասեն, այդ 4 գյուղերը հայտնի են։ Հասկանում եմ, գյուղերից մեկն էլ կեսը Հայաստան տարածքում։ Արտի մարզում վտանգ կա, Գեղարքունիքի մարզում վտանգներ կա տարածքային կորուստների։ Մարդիկ ինչպես կողմնորոշվեն այս իրավիճակում։ Տեսեք, որպեսզի կարողանան, հասկանան, եթե չհասկանան վտանգը, շատերը խապեն, որ օ, խաղության պայմանագիր, խաղության խաչմերուկ, ինչ գեղեցիկ է հնչում, հա, իրենց թվալու է, որ վերջ պատերազմը վերջանալու է։ Գույցում ունի մի ունիվերսալ, հա, այսպես ասենք, ֆորմուլա, հա, որ կարող բոլոր դեպքերում կիրառել է, շատ պարզ։ Շարքային քաղաքացու համար եմ ասում, երբ որ որևէ քաղաքական գործիչ, պետական գործիչ ինչ որ բան է խոստանում, ցանկացած քաղաքացի, ցանկացած դեպքում պիտի ինքը իրեն առաջինը հարց տա, ոչ թե լավն է դա, թե վատն է այդ խոստումը, այլ իրականանելի է թե ոչ, հնարավոր է թե ոչ։ Ցանկացած դեպքում, եթե մեկը ասում է աշխատավարձերը կբարձրացնենք 3 անգամ, եթե մեկը ասում է կոռուպցիան կվերացնենք, մյուսը ասում է դառնում ենք Ավստրիա, չորթը ասում է վերջ ֆրանսիացիները գալու են Ղարաբաղը գրավեն տար մեզ, մյուսը ասում է չէ, ռուսներն են գալու գրավեն։ Այսինքն պետք չի մտածել դա լավն է թե վատն է, առաջինն է որ մարդը պետք է ինքը իրեն հարցնի, իսկ դա հնարավոր է թե հնարավոր չի։ Եթե հնարավոր չի, վերջ, մոռանում ենք այդ քաղաքական գործչին էլ իր խոստումներն էլ։ Եթե հասարակության մեջ այս մոտեցումը լինի, նախ քաղաքական դաշտներ, քաղաքական գործիչներն էլ այլևս չեն խափի մարդկանց, հասկանում եք, և ստիպված կլինեն գոնե ասել, թե ինչպես են իրենք պատկերացնում ապակա, և քաղաքացիները իրական հնարավորության ընտրության հնարավորություն կստանան, որպեսզի ընտրություն կատարեն ոչ թե փուչիկների միջև, թե որի գույնն է ավելի լավ, այլ այն ճանապարհների միջև, որոնցի ցանկացածի դեպքում էլ այո, ունենալու ենք կորուստներ, բայց ունենալու ենք նաև ինչ որ հստակ նպատակ, և դա իրատեսական է լինելու։ Պետք է ամեն կերպ, այսինքն, թույլ չտանք, որ այդ խաղաղության պայմանագիր կոչվածը հետևաբար ստորագրվի։ Խաղաղության պայմանագիրը, ասվածը, այդտեղ պայքարելու բան չկա, այնպես ինչպես դա պատկերացնում է Նիկոլ Փաշինյանը, չի լինելու, դա Ադրբեջանը չի ստորագրելու ոչ մի դեպքում։
այն ինչ պահանջում է Ադրբեջանը, այ Հայաստանի իշխանություններն էլ դա չեն ստորագրելու։ Ես դրա համար անդադ պնդում եմ, չափազանցված է այդ վտանգը, որ պայմանագիր կստորագրվի, պայմանագիր չի ստորագրվելու։ Շատ ավելի վտանգավոր է այն, որ Ադրբեջանի պահանջները իրենք կատարելու են, իրենք իրենց նպատակին հասնելու ռազմական ճանապարհով, որպես պատրվակ բերելու, որ Հայաստանը հրաժարվեց, մենք դրան հասանք ուժով։ Ինքն էլ ասում է հիմա, մենք հաստատից ասում են, մենք պատրաստ ենք, ալևը պատրաստ չէ։ Ու իրեն թվում է դա անցնում է։ Դե տեսեք, Ադրբեջանը հակառակն է ասում, բայց այստեղ շատ ավելի հետաքրքիր բան կա, չէ՞։ Ադրբեջանը ասում է, մենք պայմանագրի տեքստը ուղարկել ենք, Հայաստանը չի պատասխանում։ Անցել է 2.5 ամիս, հա, մոտավորապես։ Իսկ որը մեկին չի հետաքրքրել, թե ինչ են ուղարկել։ Հետաքրքիր է, բնականաբար, բայց չեն հրապարակում։ Չեն էլ հրապարակել։ Փաստաթուղթը ենթադրեն կոնֆիդենցիալը չեն հրապարակում։ Առանցքային կետերը կարող են հրապարակել։ Որոնք են կետերը, որոնց շուրջ այդ տարաձայնությունները հնարավորություն չեն տալիս ստորագրել։ Որոնք են այդ կետերը։ Գոնե այդքանը կարող են ասել, որպեսզի մենք հասկանանք, թե ինչի մասին է խոսքը։ Բայց դա, որ ասեն, նշանակում է դրանից առաջ դուք ինչ-որ բան եք խոսել, որ դա է, հետևաբար նրանք չեն ասել։ Ես էլ հենց դա եմ ասում, այսինքն վտանգավոր են չի, որ Նիկոլ Փաշինյանը հանկարծ թուղթ կստորագրի, Սյունիքով միջանց կտա։ Վտանգն այն է, որ նա որևէ բան չի ստորագրի եւ Ադրբեջանը այդ միջանցքը ուժով կվերցնի ռուսների հրահրմամբ եւ Հայաստանին մեղավոր կհրճակի, կասի, որովհետեւ Հայաստանը չի կատարել նոյեմբերի 9-ի իր պարտավորությունը, դրա համար էլ մենք այդպես ենք անում։ Եվ Նիկոլ Փաշինյանը այդ դեպքում կասի, դե ես հո չտվեցի, ուժով վերցրեցին։ Այսինքն ես մեղավոր չեմ։ Եկա կասի, դե նախկիններն են մեղավոր, բա որ Սյունիքը այդքան կարևոր էր, ինչ էին դժգույն դժբախտ բնակավայրեր, ինչեր ընդամենը 100 000 բնակ, մի խոսքով տեքստերը գիտեք։ Հիմա երբ որ այս բյուջեի քննարկումները են տեղի ունենում, տնտեսագետները իմ զրուցակիցներից ասացին, որ այս բյուջեն կարող ենք համարել որպես նախընտրական նույնիսկ բյուջե, էլեկտորատը, իշխանությունը դրանով փորձելու է իր էլեկտորատը պահել, որովհետև հատկապես ոչ թե զարգացման ծրագրեր են, ոչ մի ոլորտի զարգացում չկա առանձնապես, հա, այլ պոպուլիստական եւ հատկապես սոցիալական օժանդակության ավելի շատ ծրագրեր են ներգրաված։ Այսինքն դրանից հետևություն կարելի անել, որ իշխանությունները պատրաստվում են ընտրությունների։ Այդ մասին ակնկալում են նաև արևմտամետ, այսպես իրենց հրճակած ուժերը, նրանք էլ են ուզում, որպեսզի ընտրություններ տեղի ունենա ազգային ժողովից, որպեսզի դուրս մղվի այս ընդդիմությունը։ Այսինքն նաև արևմուտքից է կարելի ասել այդ հրահանգը գալիս, որովհետև Հայաստանը խորհրդանական կառավարման երկիր է եւ պետք է հիմա իրենք այդ ուժերը լինեն այնտեղ։ Եվ Փաշինյանի որոշ գործողություններ արդեն ցույց են տալիս, որ պատրաստվում է ընտրությունների։ Փաշինյանը ինչ խնդիր է ուզում լուծել, արևմուտքի ինչ խնդիր է ուզում լուծել եւ այդ ուժերը խնդրել։ Դա ընդդիմության հետ այնքան էլ կապված չի։ Իրավիճակը էապես փոխվել է Արցախի հայաթափումից հետո։ Չէ՞։ Այո, 19-ից հետո սեպտեմբերի լրիվ ուրիշ իրավիճակ է։ Այնպես ինչպես 44-օրյա պատերազմից հետո էր լրիվ այլ իրավիճակը։ Ինքը Արցախի 70%-ը կորցրեց, իրեն պետք էր վերաթարմացնել իր լեգիտիմությունը։ 44-օրյա պատերազմից հետո նոր ընտրություն։ Արցախի ամբողջական հայաթափումից հետո իրեն պետք է լինելու եւս մի անգամ վերաթարմացնել իր լեգիտիմությունը, որպեսզի հաջորդ փուլից Սյունիքը հանձնելուց առաջ ինքը արդեն լինի լեգիտիմ։ Այսինքն ամեն անգամ ինքը ինչ որ հայրենիքի մի շատ մեծ կտոր կորցնում է, հետո ստանում է նոր մանդատ, փողպատե մանդատ, որպեսզի իրավունք ստանա հանձնել հաջորդ կտորը։ Հաջորդ կտորը հանձնեց, եւս մի թարմացում է պետք իր մանդատի։ Կարծում եմ, եթե իշխանությունները պատրաստում են հերթական արտահերթ ընտրություն, ինչի՞ ու ասում հերթական արտահերթ, որտեղ Հայաստանում միջի հիմա բոլոր ընտրությունները արտահերթ են եղել ամեն դեպքում իր օրոք, կարծում եմ դա կարող է լինել, որ եթե ինքը Արցախը հայաթափելը մարսեց, ինքը պիտի ցույց տա, որ Արցախի հայաթափում մարսեցի, նորից ստացա այդ պողպատե մանդատը, հետևաբար ինչ ուզում բանակցում եմ եւ այսինքն ստացվում է, որ ինքը ասելու է, ես ինչ մեղք ունեմ, ժողովուրդը արեց, Արցախը կորցրեցինք, ժողովուրդը արեց, ես ասում եմ, ես Արցախի հարցով բանակցող չեմ, ես ինչ լիազորություն ունեմ, ժողովուրդը ընտրեց նորից, տվեց մանդատը, ասեց, չգիտեմ, հա, գնա ու արա։ Սյունիքը հանձնեմ, ժողովուրդը տա, բայց ես ինչ, ես չի ուզում, ժողովուրդը էլի ընտրեց։ Ամեն անգամ ինչ որ խոշոր բան հանձնելուց հետո նա վերաթարմացնում է իր լեգիտիմությունը։ Էլի իմ ասում։ Այս ժողովուրդը
պետք է մտածի եւ հետեւություններ անի։ Շնորհակալ եմ, պարոն Բաղդասարյան, ինչպես մի շատ հետաքրքիր զրույցի համար։ Հարգելի հեռուստադիտող, իմ հյուրներ քաղաքական վերլուծաբան Արմեն Բաղդասարյանը կհանդիպենք հաջողություն ձեզ։